տարածքների հանձնումը ինչ արձագանք է ստացավ այնտեղ տեղում եւ մեր իրականության մեջ եւ հաջորդիվ իրենց գործողությունները իրականացնելուց արդյոք կունենան խոչընդոտ թե չլինի եւ ընդհանրապես ինչ հարցերի առջև կկանգնեն խնդրեմ շնորհակալություն հրավերի համար տեսեք սա ոչ թե ստուգում է իրավիճակների սա պարզապես մենք պետք է ի սկզբանե ես նաև շատ իմ գործընկերներին եմ դիմում այն հորդորով որ երբեք չասեն որ սրանք ապիկար են կամ թուրքի ձեռը կրակն են ընկել կամ ամփորձ են եւ այլն սրանք պլանավորված դավադրաբար եկել են հայազգը կործանելու արցախը ամբողջությամբ հանձնելու Սյունիքը ես բավականին արդեն առաջխաղացումներ կան բայց առաջին հերթին մենք տեսնենք այն իրավիճակը որ Ժամանակին ես առիթ ունեցել եմ ասելու, որ Արցախի մեր բնակչությունը ամբողջությամբ արդեն ձեռ է քաշել Հայաստանից, այն տարբերակով, որ վստահ է, որ Հայաստանը չի հանդիսանում Արցախի անվտանգության երաշխավոր, բացարձակ չի հանդիսանում։ Բոլորին հայտնի է, որ մենք էլ զորակոչ չունենք այնտեղ, եւ արդեն տեղեկություններ կան, չգիտեմ հաստատվել է թե ոչ, որը վաղուց կանխատեսում էր, որ Արցախի նախագահի հրամանագրով նույնիսկ պաշտպանության բանակը պետք է կազմալուծվի։ Սա նշանակում է Արցախը ամբողջությամբ թողել անտերության, անպաշտպան վիճակի մեջ։ Եվ ամբողջ Արցախի բնակչության հույսը այսօր խաղաղապահ ուժերի գոյությունն է։ Միմիայն այսօր նրանք վստահում են այդ ուժերին եւ հույս ունեն, որ իրենց անվտանգությունը կապահովի խաղաղապահ ուժերը։ Այլ հույսեր Հայաստանի չունեն։ Եվ սրանք ստորաբար նշելով որ որոշակի գումարներ են փոխանցում, ֆինանսական օգնություն են ցույց տալիս, սրանք արդեն հասկացել են, որ մեր ժողովրդի ցավոք բավականին մասսա գնվում է այսինքն հասել ենք այն իրավիճակի որ չկա որևէ բան որ չի վաճառվում եւ չկա որևէ բան որ չի գնվում ամեն ինչ արժանապատվություն պատիվ հարգանք հեղինակություն հայրենիք ամեն սրբությունները սրանք անել են վաճառքին Եվ բարի բուն իմաստով իրականացնում են իրենց գործառույթը մինչև վերջ կործանելու եւ Արցախը ամբողջությամբ հանձնելու եւ այդտեղ Հայաստանը Սյունիքի մարզում արդեն բավականին լուրջ խնդիրներ ունենք բնականաբար։ Այլ ընտրանկային ճանապարհները որ դարձրել են, այնտեղ արդեն անանցանելի վիճակ է։ Բարի բուն իմաստով անանցանելի։ Ոչ միայն խորթու որ ասֆալտը քանդված, այլ հողային գրունտային ճանապարհները վաղ անձրևների պատճառով որևէ մեքենա չի կարողանալ անցնել այդտեղով։ Եվ թուրքերի այս կամակատար ազգակործան այս ստահակները հասնելու են նրա, որ նաև Սյունիքն են հասնելու։ Չէ՞ որ կառավարության լիստում սա ամբողջ Հայաստանի դռները բացեց բոլոր սահմաններում Վարդենիսում, Տավուշում, Սադարակ երազխատվածում, Սիսիանում, Մեղրիում, ասում են որ ճանապարհով ուզում եք անցեք։ Ստորաբար արտահայտությունը այնա ոչ միայն ասում է անցեք, այլև ազգային անվտանգության եւ պետ եկամուտներին հանձնարարումը ապահովել նրանց անվտանգությունը։ Արցախի բնակչությունը անվտանգ վիճակում չի գտնվում, բոլորս գիտենք, Հայաստանի բնակչությունը սահմանամերձ հատվածները որևէ անվտանգության երաշխիք չունեն, նա ասում է, որ թուրքերին պետք է ապահովել, որ նրանք անվտանգ անցնեն Հայաստանով։ Սա այսօրվա իշխանությունների գործելավոճն է։ Եվ բավականին ժամանակ առաջ բոլորս էլ լավ հասկանում ենք, 18 թվականից սրանք սկսեցին ոչնչացնել այն բարակապակցությունները, որոնք կոչվում են հայի հետ։ Հայոց բանակ, հայ եկեղեցի, հայ գրականություն, հայոց լեզու ամբողջությամբ ոչնչացրեցին։ Հայաստանում հասան այն իրավիճակի, որ հերոս ընկալումը չկա Հայաստանում։ Արժե ծկեցին հերոսի գաղափարը։ Եվ ինչ ենք մենք սպասում սրանցից։ Կանք Սուրմալուի ողբերգությանը, ձեր տպավորությունը ինչ էր կառավարության նիստի ժամանակ Նիկոլի ընկալումը, ծուխը, ահաբեկչությունը եւ քննիչի նա տրված հանձնարարականը կամ բացատրությունը եւ նաեւ երեկվա նիստի ժամանակ կառավարության մյուս անդամի նախարարի անը որ մենք որևէ աջակցություն չի լինելու բայց ես կուզենայի այն ահաբեկչություն եւ հետագա հա գերատեսչությունների հետագա արձագանքը եւ գործողությունները խնդրեմ այսօր տեսեք հլա աջակցությունը թողնում ենք մի կողմ նախ անդրադառնանք ինչ կատարվեց Սուրմալիում Բավականին տեղեկատվություն հրապարակվեց, որ բոլոր դեպքերում այդ պատերը, հիմնարար պատերը բացառվում էր, որ ամբողջությամբ փշուր լինեին, ավերվեին, միայն, ասենք, հրավառ նյութերի առումով, սայլոտների առումով։ Դա բացառվում է։ Մասնագետները բավականին լուրջ կարծիք են հայտնում։ Սա անհնար է։ Այդտեղ եթե նույնիսկ ընդունենք, որ հրավառ նյութեր են եղել,
հրավար նյութերի պայթունը ես կարծում եմ, դա իմ կարծիքն է, որ կոնկրետ անհատական անձի միջամտության արդյունքում կարող էր իրականացվել պայթուն։ Ինք իրանով առանձին տարբեր արգղերը, որպիսի պայթեին, դրա մոտավորապես 2-3 ժամ անդադ պետք է պայթեին։ Ես կարծում եմ, որ դա կոնկրետ սուբյեկտի անձի կոնկրետ միջամտության արդյունքով եղավ։ 17 զոհ ունեցանք, չեմ հիշում, գրեթե մինչև 100 վիրավոր։ Եվ հիմա անդրադառնանք նաև այն հարցին, թե ում էր պետք դա։ Ինչի խորշենք և ինչի վախենան մարդիկ արտահայտվելուց։ Ում էր պետք, չէ՞, եթե մի գործողություն կատարվում է, պետք է դրա պատճառը հետևանկային կապը տեսնես։ Դա պետք չէր Սուրմալուի տնօրինության։ Հաստատապես պետք չէր։ Բացարձակ պետք չէր Սուրմալուիում գտնվող աշխատող մարդկանց, նրանք հացի փող են աշխատում, մեծացախ և բանալացախ առևտուրը իրականացվում։ Բացարձակ նրանց պետք չէր, առևտրականներին պետք չէր, պետք էր մի անձի, որը աչք է դրել այդ տարածքի վրա։ Չէ, որ դրա հարակից տարածքում արդեն բազմաբնակարան շենքեր են կառուցվում։ Խոսակցություններ և տեղեկատվություն, ըստ էս ստահակների արտահայտության, օծում կախված դուրեր եղան, որ այդ տարածքները նախատեսում է ստանալ գրզող, Խաչատուր, ինչ-որ մեկը, Սուքյասյան սուբյեկտը։ Բայց այդ կայքերի հրապարակման պայմաններում ես լսեցի, որ ընդամենը մի փոքրիկ արտահայտություն է արել, որ վարկաբեկում են իր բարի համբավը։ Գիտեք, բարի համբավ ունենում է մարդը, որ արդեն ունի այդ համբավը, բայց հասարակության մեջ նա չի կարող քննարկել իր մասին որպես բարի համբավ ունեցող սուբյեկտի։ Հետևաբար ես կարծում եմ, որ դա դիտավորյալ կազմակերպած գործողություն էր այդ տարածքը տիրանալու համար։ Թե դա Սուքյասյանը կտիրանա, թե Պողոսը, Պետրոսը, դա էական չի։ ԿՊԱ-ական ուսապարկերից որևէ մեկի հովանալու վերցան։ Չէ՞ որ մենք տեսանք նորատունք օլիգարխ ծնվեց, նախկին քննի չէ՞ պարզվում է, ես չեմ ճանաչում այդ երեխային։ Հա, որ ծաղկաձորու հյուրանոցը գնեց։ Քնչական համակարգում աշխատել եք դուք այդ համակարգում։ Ես 25-30 տարի քնչական ապարատում եմ աշխատել, այդ երեխային չեմ հիշում, եթե տպավորություն թողեր կհիշեի։ Նկատի ունեմ գրագիտության, փորձառու կամ լուրջ քննիչի լինելու պայմաններում հաստատապես կհիշեի։ Եվ այս անձը ստեղծվեց, օլիգարխը դարավ, գուցե նա էլ կազմակերպելու ես չգիտեմ, իրանց սրտի օլիգարխներն են դառնում։ Մարդիկ արդեն ես 4 տարվա ընթացքում, գիտեք, սրանց ագահությունը սահման չունի։ Եթե ընդունենք, նախկինում իրոք եղել են բաստողումներ, իրոք եղել են նաև իշխանական անկյուններում կծկված սուբյեկտներ, որոնք վերածվել են օլիգարխների, բայց տարիներ շարունակ, տարիների արդյունքում։ Սրանք 1-2 տարվա ընթացքում արդեն 100,000 եվրոյի հանգստություն են իրենց պարգևում։ Ուղղաթիռներով մարդիկ մեկնում են, հույրեր են ընդունում։ Այսինքն շիշբռնող մի հատ ողորմելի սուբյեկտներ։ Նրա հայրը, որը միշտ Նիկոլ Փաշինյանի կողմից քննարկվում էր որպես սոցիալ-ծառայության հետ կապված լուրջ հափշտակությունների առումով, բավականին երկար էր քննարկվում։ Եվ հիմա այս խղճուկները, ժողովուրդը լավ է ասում, չեն տեսնում պատիսկախ, տեսնում են ճակատիսկախ։ Դրա համար չեն կարողանում զսպել իրանց ակավությունը և ցուցամոլությունը չեն կարողանում զսպել։ Սա է խնդիրը։